Ունանամ եմ հարցեր, Տիկին Թոմասյան դուք։ Եղազարյան, դեպքի ցստեյության բավականին ժամանակ է անցել, 3 տարուց ավել, ընդունում եմ ձեր ասածը, որ սպանված ոստիկանների հետ անմիջական ականատես չեք եղել, հետո եք իմացել ձեր ընկերների սկանալ իրադարձությունների հետ կապված։ Նորից եմ կրկնում, բավականին ժամանակ է անցել և օրինակ ինձ մոտ այնպիսի համոզմունք է, որ ձեր մեջ կոնե զրուցելուց մանրամասների մասին այս ընթացքում բնականաբար տեղեկացել եք և այլ օրինակ։ Գագիկ Մկրտչյանի մասով նշեցիք, որ հսկի ճանսագրային կետի մոտ եք տեսել, թևը վիրավորված, մի քանի մետր վերև, ասեց, որ պետք ճիշտ ապակություն, ինքը կարող է ընթանալու մնա։ Այս ընթացքում ի վերջո Գագիկ Մկրտչյանի նաև հանգամանքների վերաբերյալ ձեր ընկերներից որևէ բան իմացել եք, թե ոչ։ Ոչ, որովհետև… Կապված կներեք, շարունակեմ հարցս, կապված նաև այն փաստական հանգամանքի հետ, որ Պարոն Մանուկյանը այստեղ դատարանում առաջին անգամ հայտարարություն արեց նրա մահվան այլ հանգամանքների մասին։ Ես որևէ հանգամանքի մասին տեղեկություն չեմ ունեցել, իմ ընկերների հետ զրույցում առանձնապես այդ հարցը մենք շատ չենք քննարկել, ասեմ ինչու, որովհետև առնվազն ում հետ ես զրուցել եմ, նրանք տեղյակ չէին իրականում, թե ինչպես ա տեղի ունեցել դեպքը, ում հետ որ ես զրուցել եմ, բայց այն, որ ես փաստացի տեսել եմ, որ մարդը վիրավոր էր միայն ձեռքից և կալանավայրում 15-20 օր հետո կալանավորվելուց հետո հեռուստատեսությամբ տեղեկացա, որ նա այդպես էլ գիտակցության չգալով ինչպես գրված ակերիական գործինյութերում մահացել է, և նաև ընդեղ մի փոքր մանրամասնվեց, որ այսպես, ես արդեն իսկ համոզմունք ունեի, որ հերթական անգամ գործող ռեժիմը փորձում է մեզ հրեշացնել, և նման պարագայում հետաքրքրվել, թե ինչպես է ռեժիմը փորձում մեզ հրեշացնել, դա առնվազն ես համարում էի, որ կարիքը չկա, որովհետև գործող ռեժիմը ամեն կերպ է փորձում հրեշացնել։ Պատասխանը պրծավ նրեք առաջ։ Նման դատավարական ընթացակարգ չկա, Տիկին Կոստանդին։ Լսեք, եթե ես փաստ չեմ տեղափերում, ձեզ կոչ եմ անում դատարանի հետ խոսել հարգալից տոնով, և դատարանը ձեր նկատմամբ կիրառում է դատական սանկցիա նկատողության ձևով, որի մասին տեղեկատվի պաստաբանների պալատը։ Ես ձեր նկատմամբ առավելքում հարգալից եմ։ Մեկ, երկրորդ, դատարանը ձեզ արգելում է հայտարարության հանդես գալ, որտեղ ժամանակավորը ձեր առաքուցում։ Նստեք, շարունակեք, թույլ չեմ տալիս, նստեք, խանգարում եք դատարանի ճշտությունը։ Եղազարյան, շարունակեք ձեր ես ասեցի մահվան հանգամանքների վերաբերյալ, լավ լսեք իմ խոսքերը։ Բայց դեռ չի մահացել։ Ես ասեցի այդ տեղը մահացել։ Դե հիմա դուք հարցը այնպես է։ Նստեք Տիկին Կոստանջան։ Դատարանը ձեզ երկրորդ նկատողությունն է հայտարարում, դարձյալ պաստաբանների պալատին տեղեկացնելու նախանշումը։ Շատ լավ եք անելու, ձեր իրավունքում։ Ես հարցին պատասխանեցի։ Ձեր պատասխանը։ Ես հարցին պատասխանեցի, որ ես անձամբ ականատես եմ եղել, որ մարդը վիրավոր է եղել միայն թևից։ Այդ վիրավորվելու հանգամանքից… Իմ հարցը առավել քան պարզ էր, ես ասում եմ, դուք այս 3 տարվա անցած ժամանակահատվածում, չեմ ասում այդ օրն ինչ տեսակ, ինչ չտեսակ, նորից եմ կրկնում, ձեր ընկերներից, մասնավորապես Էդվարդ Գրիգորյանից, Պավել Մանուկյանից, Գագիկ Մկրտչյանի մահվան հանգամանքների վերաբերյալ ի՞նչ տեղեկություններ եք ստացել։ Ստացել եք, թե ոչ, հետաքրքրվել եք, թե ոչ։ Չեմ ստացել։ Ինչու՞։ Ձեր չի հետաքրքրում Պավել Մանուկյանի հայտարարությունը, Էդվարդ Գրիգորյանի ճակատագիրը։ Էդվարդ Գրիգորյանի ճակատագիրը մահվան
Ես այդտեղ բառնչեցել եմ։ Հետո, չի մահացել եք մարդը։ Ես էլ ասում եմ կոնկրետ մահան հետ կապված, այս անձանց հետ կապված, որևէ բան տեղյակի թե ոչ, ասում եմ, որ այդտեղ հետ մարդը մահացել է։ Կարծում հայերեն եմ խոսում, չէ՞, բարդ մաթեմատիկա չէ։